Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալը հայտնել է, որ Հայաստանում միջուկային էներգիայի արտադրության ժամանակակից աղբյուրի կառուցմանը միտված ուսումնասիրություններն արդեն սկսվել են։ Հակոբ Վարդանյանը հայտնել է, որ աշխատանքների արդյունքների ամփոփման առավելագույն ժամկետը 2025 թվականի գարունն է։ Այդ աշխատանքներն հայ գործընկերների հետ համագործակցությամբ իրականացնում են ամերիկյան հեղինակավոր ընկերություններից մեկի մասնագետները։ Վարդանյանը հայտնել է, որ Հայաստանում միջուկային նոր էներգաբլոկի կառուցման գործընթացի շրջանակներում այս փուլում իրականացվում են տեխնիկա-տնտեսական հետազոտություններ։ Այդ աշխատանքը Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարության պատվերով և հայկական կողմի հետ համագործակցությամբ իրականացնում է ամերիկյան հեղինակավոր ընկերություններից մեկը։ Նպատակն է պարզել, թե ամերիկյան արտադրողների առաջարկած փոքր մոդուլային կայաններից որն է տեխնոլոգիապես առավելագույնս համապատասխանում Հայաստանի կարիքների բավարարմանը։ Նախարարի տեղակալը հաստատել է տեղեկությունն այն մասին, որ Հայաստանը դիմել է ԱՄՆ-ին 123 պայմանագրին միանալու և ամերիկյան քաղաքացիական միջուկային տեխնոլոգիաներին հասանելիություն ստանալու համար։ Որպեսզի այդ կամային օտարերկրապետությունը հնարավորություն ունենա հասանելիություն ունենա ամերիկյան միջուկային տեխնոլոգիաներին, պետք է վավերացնի մաս կազմի այդ համաձայնագրի, մասը կազմել այդ համաձայնագրի պարտավորվում է երրորդ կողմին չփոխանցել առանց ամերիկայի թույլտվության կամ առանց ամերիկայի իմացության, երրորդ կողմին չփոխանցել ամերիկյան տեխնոլոգիաների հետ կապված տեղեկատվություն ընկատոմային տեխնոլոգիաները։ Բայց դա ամենևի չի նշանակում, որ Հայաստանը պարտավորվում է կամ դա ենթադրվում է, որ պետք է Հայաստանը կարողացի անվանան ամերիկյան դիզայնի ատոմակայան։ Հայկական կողմի դիմումն ուսումնասիրվում է ԱՄՆ-ի ներպետական ընթացակարգերին համապատասխան։ Այդ մասին հայտնել է նաև ԱՄՆ-ի տարբեր պաշտոնյաներ, նշելով, որ դա բավականին ժամանակատար գործընթաց է։ Հայաստանում նոր ատոմակայանի կառուցման մասով Ռուսաստանի հետ ևս շարունակվում է համագործակցությունը։ Հայաստանում նոր ատոմակայանի կառուցման նկատմամբ հետաքրքրություն են ցուցաբերել նաև Հարավային Կորեան և Չինաստանը։ Նաիրի Մուրադյան, ԺԱՄ լրատվական։